Ողջույն սիրելիներս։ Օրվա խորհուրդն է բոլոր նշանների համար սեպտեմբերի 9-ի համար։ Եվ այսպիսով խոյեր։ Այսօր դուք շատ հանգիստ եւ ուրախ կլինեք։ Այսօր կարող եք ծանոթանալ շատ հետաքրքիր մարդկանց հետ, նոր կարևոր հարաբերություններ կսկսեն։ Եվ իհարկե դա սկզբում կարող է ձեզ թվալ, որ իրենք ընդամենը ձեզ համար ընկերներ են, բայց հետագայում արդեն իրենց հետ շատ մեծ հեռանկարներ կունենաք, բավականին ծաղկելու ունակություն և ձեր գործունեությունը և ձեր ընկերությունը։ Միայն միշտ ապեք, եթե խոսքը վերաբերվում է սիրային հարցերին։ Եթե շփվում եք հիմա որևիցե մեկի հետ, ապա ցույց տվեք ձեր երախտագիտությունը։ Եվ հետո կտեսնեք, թե այդ հարաբերությունները ձեզ ուր են տանում։ Այսօր ձեզ համար հաջողակ գույնը դա կապույտն է, և իհարկե կարող եք շատ կարևոր գործեր անել ժամը 14-ից մինչև 15-ը ընկած ժամանակահատվածում։ Սիրային հարցերում այսօր ռոմանտիկ ձեր կյանքում իհարկե որոշ խոչընդոտների կարող եք հանդիպել, քանի որ դուք եւ ձեր զուգընկերը կարծես թե չեք հասկանում միմյանց, և հնարավոր է, որ վերջերս որևիցե թուրիմացություն եք ունեցել և դուք չեք գիտակցել դա, չեք հասկացել, թե այդ թուրիմացությունները ինչի հիման վրա է սկսվել։ Դիմեք որևիցե մեկին, ով որ ձեզ կարող է լավ խորհուրդներ տալ։ Եվ իհարկե քիչ-քիչ կհաղթահարեք այդ խոչընդոտը, ինչպես որ ասում են, հաշտությունը կգա ժամանակի հետ միասին։ Կարիերայի հետ կապված անպայման մի հատ ուսումնասիրեք ձեր հմտությունները, և իհարկե դա ձեզ օգնում է, որպեսզի դուք հասնեք ձեր բիզնես նպատակներին։ Սահմանեք ձեզ համար հասանելի նպատակներ և քրտնաջան աշխատեք դրանց հասնելու համար։ Միայն եթե դուք ձեր առջև դնեք անհասանելի նպատակներ, ապա մի փոքր կարող եք հիասթափվել։ Պետք է այնպիսի նպատակներ դնեք, որոնք որ ձեզ համար հասանելի են։ Եվ այդպիսով նաև դուք կարող եք բարելավել ձեր աշխատանքը ձեր աշխատավայրում։ Եղեք վճռական ֆինանսական հարցերում, և դա ձեզ թույլ կտա, որպեսզի դուք հեշտությամբ դիմակայեք ցանկացած ֆինանսական դժվարություններին։ Եթե հարկավոր կլինի այսօր, ապա ինչ-որ որոշումներ կայացնել կապված ֆինանսների հետ, ապա շատ արագ կայացրեք այդ որոշումը, մի հետաձգեք։ Եվ իհարկե օրվա ընթացքում միշտ մտածեք միայն դրականը։ Ժամանակ մի վատնեք անօգուտ աշխատանքի վրա, քանի որ դա կարող է վտանգել ձեր ֆինանսները։ Եվ միայն նպատակներ դնելը բավարար չի լինի, հաջողության հասնելու համար պետք է վճռական լինեք և արագ քայլեք, արագ գնաք դեպի առաջ։ Առողջության հետ կապված կարող եմ ասել, որ հնարավոր է մի փոքր տխուր լինեք այսօր, կյանքը երբեմն կարող է և չափազանց դժվար լինել, բայց թույլ մի տվեք, որ այդ տրամադրությունը, ձեր այդ վատ տրամադրությունը ձեր օրը փչացնի։ Փոխարենը ավելի լավ է, որ վերահսկեք ձեր տրամադրությունը և ստիպեք ձեզ ավելի լավ զգալ։ Ընդունեք օրվա իրադարձությունները այնպիսին, ինչպեսին որ կան, որ ինչ-որ ավելորդություններ մի մտցրեք մեջը և ուրախացեք։ Հարգելի ցուլեր, լուսնի դիրքը ձեզ կստիպի, որպիսի ձեր էմոցիոնալ և զգացմունքային առումով լինեք բավականին հավասարակշռված։ Ընդհանրապես, երբ որ դուք էմոցիոնալ չեք շտապում, որևիցե մի ինչ-որ մի գործողություն անելու հետ կապված, ապա դուք ձեզ ավելի հարմարավետ եք զգում։ Օրը նաև այնպես կլինի, որ կձգտեք ավելի շքեղ իրերի, շքեղ իրեր գնեք, շքեղ հանգստություն։ Այսօր այդ ամենին կձգվեք ավելի շատ, քան երբևէ։ Լսեք ձեր ներքին ձայնին, և իհարկե այնպիսի մի կարևոր բան ունեք անելու, որի մասին որ պետք է հոգ տանեք։ Առանց ստրեսների, առանց որևիցե լարվածության ավարտեք այդ գործը։ Եթե ձեր վրա կրեք կարմիր երանգ կամ որևիցե մի դետալ, կարմիր գույն, ապա դա ձեզ հաջողություն կբերի, և իհարկե դրական էներգիա։ Եվ ամենահաջողակ ժամն է ձեզ համար ժամը 12:30-ից մինչև 14:00-ը։ Սիրային առումով այսօր ռոմանտիկ օր կլինի ձեր և ձեր զուգընկերոջ համար։ Եթե անգամ ամուրի եք, ապա այսօր դուրս կգաք, նաև կհանդիպեք որևիցե մեկի հետ և կարող եք շփվել։ Ինչպես որ ասում են, սերը օդում է, մնում է միայն բռնեք։ Փորձեք ամենալավագույն կերպով լինել, կիսել ձեր օրը ձեր ռոմանտիկ ընկերոջ հետ և ռոմանտիկ զգացմունքները ձեր իսկ սիրելիների հետ։ Կարիերայի հետ կապված, եթե ձեր ենթակաները կամ ձեր գործընկերները, ձեր աշխատակիցները, կոլեգաները որովիցե նոր գաղափարներ ձեզ կարող են ասել, իրենց առաջարկել, ապա ընդունեք, նաև մտածեք այդ գաղափարների շուրջ։ Նրանց խորհուրդները ձեզ օգտակար կլինեն ապագայում։ Դուք կարող եք շատ մեծ օգուտ բերել ձեր իսկ աշխատակիցներին և գործընկերներին, ում հետ որ դուք աշխատում եք, և պատրաստ եղեք մի կողմ քաշվել
Եվ թույլ տալ, որ ուրիշների գաղափարներն էլ առաջ գնան։ Դա հենց միանգամից կօգնի ամբողջ թիմին հաջողության հասնել։ Պետք է դուք մի կողմ դնեք ձեր եսը, որ միայն դուք անեք ամեն ինչը, եւ դա կօգնի ամբողջ ձեր աշխատակազմին, որպեսզի բոլորով հաջողության հասնեք։ Պետք չի ամեն ինչ միայն վերցնել ձեր ձեռքը եւ միայն ցանկանալ, որ դուք անեք։ Ֆինանսական ոլորտում ձեր համբերությունն ու խնդիրները հեշտությամբ կառավարելու եւ ըմբռնելու այդ ձեր կարողությունը ձեզ հաջողություն կբերեն ֆինանսական հարցերում։ Բիզնեսում սովորաբար հենց այսօր հապճեպ որոշումներ մի կայացրեք, դա կարող է խանգարել ձեզ։ Կենտրոնացեք ավելի երկարաժամկետ շահույթների վրա, այնպիսի գործերի վրա, որոնք որ ձեզ ավելի երկար կարող են ծառայել եւ երկար շահույթ բերել, ոչ թե այ հիմա հենց հիմա անեմ, գումար աշխատեմ եւ վերջ։ Հաջողությունը ձեզ կգա, եթե դուք դրական սկսեք մտածել։ Օրվա ընթացքում հնարավոր է, որ մի փոքր ստրեսի մեջ լինեք։ Ցանկացած պարագայում մի կորցրեք ձեր հույսը եւ թող միշտ ժպիտ լինի ձեր դեմքին այսօր։ Շարունակեք ինքներդ ձեզ ասել, որ ոչ մի խնդիր երբեք չի կարող ձեզնից ավելի մեծ լինել։ Եվ դուք ունակ եք ամեն ինչից վերև լինելու։ Հարգելի եկորյակներ, հնարավոր է, որ մի փոքր հյուսված լինեք։ Դա նրանից է, որ վերջերս մի փոքր ավելի վեճերից կուտակվել է ինչ-որ ստրեսներ ձեզ մոտ։ Եվ դուք էլ հենց մասն եք եղել այդ վեճերի, այս մի քանի վերջին շաբաթների ընթացքում հնարավոր է, որ Վեներան է մի փոքր ազդել ձեզ վրա։ Փորձեք շատ չտրվել դրան, քանի որ դա կարող է բացասաբար ազդել ձեզ վրա։ Հանգստացեք այսօր եւ փորձեք ամեն գնով խուսափել կոնֆլիկտներից։ Եվ իհարկե այդպես ավելի շատ կհանգստանա ձեր միտքը, ձեր ուղեղը։ Այսօրվա ձեր երջանիկ գույնը մանուշակագույնն է, եւ ամենակարևոր գործերը կարող եք անել ժամը 15-ից մինչեւ 16-ը ընկած ժամանակահատվածում։ Ռոմանտիկ առումով հիանալի շրջան է այսօր։ Վայելեք ձեր սիրելիի հետ անցկացրած ցանկացած ժամանակը։ Եվ եթե ձեր ընտանիքը հակառակն էր, այսինքն առարկում էր, որ չեր ուզում, որ այդ աղջիկը կամ տղան լինեն ձեզ հետ, որպես ձեր զուգընկեր, ապա հիմա նրանք կարող են սկսել մտածել մեկ այլ կերպ։ Կարիերայի հարցում օգտագործեք ձեր մասնագիտական փորձը ձեր առաջընթացի ճանապարհին, եթե հանկարծ ինչ-որ մի խոչընդոտներ կարող են հանդիպել, որպեսզի դրանք վերացնեք։ Մի փոքր որ ջանք գործադրեք, մեկ ընդմիշտ գլուցեք այդ խնդիրը։ Օգտագործեք այսօր համառությունը առաջ գնալու համար եւ թույլ մի տվեք, որ փոքր խոչընդոտները ձեզ տանջեն։ Յուրաքանչյուր ոք ինչ որ մի պահ հանդիպում է խնդիրների, բայց ամենահաջողակ մարդիկ միայն թույլ են տալիս, որ այդ խնդիրները անցնեն իրանց կողքով։ Ինչ էլ որ լինի, միշտ դրական մտածեք, բացասական մի մտածեք։ Ֆինանսական առումով այսօր կցանկանաք ավելի հեշտ և հարմարավետ կյանք վարել։ Եվ դա ձեզ մի տեսակ ավելի շատ էներգիա կտա, որպեսզի դուք սկսեք ավելի շատ աշխատել։ Փորձեք մանրակրկիտ պլանավորել ձեր օրը, թե ինչպես պետք է աշխատեք ու զուգակցեք իրան հետ նաև այդ քրտնաջան աշխատանքը, որպեսզի հաջողության դռները բացվեն ձեր առջև, ֆինանսական հաջողության։ Եվ եթե հարկավոր է, դիմեք ուրիշներին, թող իրենք ձեզ օգնեն, թեկուզ ինչ որ մի ռազմավարության հետ կապված, ինչ որ մի միտք թեկուզ ասեն, դա ձեզ կօգնի։ Առողջության հետ կապված կարող է մի փոքր ձեր տրամադրությունը տատանվել եւ դա ձեզ կարող է դժվարացնել կենտրոնանալ ինչ որ մի գործի վրա։ Այդ ձեր տրամադրությունը կարող է առաջացնել ինչ որ անհիմն վեճեր։ Փորձեք ավելի լուռ եւ հանգիստ մնալ։ Մի տրվեք ձեր տրամադրության փոփոխություններին, քանի որ դրանք հետագայում արդեն ինչ-որ մի բան կարող եք անել, որը հետո կարող եք ափսոսել։ Հարգելի խեցգետիններ, այսօր ավելի շատ օրը կցանկանաք անցկացնել ձեր ընտանիքի հետ։ Եվ իհարկե ձեր անհանգստություններին արդեն մի տեսակ ծիծաղով կվերաբերվեք, կհիշեք դրանց մասին այդպես ծիծաղալով։ Օրը կանցկացնեք շատ ջերմ, սիրով լի եւ նաեւ ներդաշնակությամբ ձեր իսկ հոգեհարազատ մարդկանց հետ միասին։ Այնպես որ վայելեք իրենց ներկայությունը եւ այդ թանկ պահերը։ Հաշվի առեք նրանց հետ անցկացրած յուրաքանչյուր պահը եւ ամրացրեք նաեւ ձեր կապը։ Այսօր կարմիրը ձեզ համար շատ երջանիկ գույն է, կարող եք որևիցե իր կրել, նաեւ հագուստ։ Եվ իհարկե կարևոր գործեր անելու համար կարող եք տրամադրել ժամը 17-ից մինչև 18:30 րոպեն, որպեսզի անեք դրանք։ Սիրային առումով դրական օր է։
նաև կարող են ոմանք ծանոթանալ հակառակ սեռի հետ եւ իհարկե ձեր սիրելիին այսօր մի հետաքրքիր նամակ գրեք։ Ինչ որ մի հետաքրքիր տողեր եւ վերջում կտեսնեք թե ինչպես է հակառակը գնահատվում այդ ամեն ինչը եւ սերը կտեսնեք թե ինչպես է փոխադարձել։ Այսօր ավելի շատ ժամանակ տրամադրեք ձեզ ձեր հարաբերությունների մասին մտածելու համար։ Գնահատեք ձեր հարաբերությունները իրականում, թե ինչպիսին են իրենք։ Կարիերայի հետ կապված այսօր պետք է լինեք շատ աշխատասեր, համբերատար եւ ազնիվ, որպեսզի հաղթահարեք ցանկացած այդ աշխատանքային երուզեր, ճնշում։ Ձեր նվիրվածությամբ դուք կարող եք դրական արդյունքների հասնել եւ անձամբ ձեզ համար եւ ձեր աշխատանքի վայրի համար, որտեղ որ աշխատում եք։ Եթե հանկարծ այսօր սկսեք դանդաղել, ապա դա անմիջապես կնկատի ձեր տնօրինությունը եւ դա կարող է արդեն սխալ ընդունվել իր կողմից։ Պահպանեք ձեր աշխատասիրությունը եւ դա ձեզ շատ հեռու կտանի ձեր կարիերայում։ Ֆինանսական առումով նույնպես պետք է կենտրոնանաք ձեր աշխատանքի վրա։ Ձեր նպատակներից եթե մի փոքր հանկարծ շեղվեք, ապա կարող է լինել մեծ կորուստներ։ Ինչ որ նոր բաներ մտցրեք ձեր գործունեության մեջ, որպեսզի ավելի շատ եկամուտներ ունենաք։ Եվ ամեն հարցում եղեք շատ դրական։ Եվ պահպանեք ձեր ջերմ հարաբերությունները ձեր տարեց մարդկանց հետ։ Առողջության հետ կապված կարող եմ ասել, որ կարող եք լինել շատ լարված, եւ դա արդեն կարող է ձեր անդորը փչացնել։ Գտեք մեկին, ում հետ կարող եք խոսել եւ մի փոքր թեթևանա այդ ձեր լարվածությունը։ Եթե դուք անգամ մտածում եք, որ միևնույն է, խոսեմ, չխոսեմ, չի անցնի, դուք խոսեք։ Հանգստացեք եւ իհարկե կիսվեք ձեր խնդիրներով, իհարկե միայն մտերիմ մարդկանց։ Հարգելի առյուծներ, այսօր շատերը կլինեն շատ դրական եւ լավատես։ Ովքեր որ աշխատանք են փնտրում, կարող եք հանգիստ գտնել։ Գնացեք եւ փնտրեք։ Ձեր բարձր տրամադրությունը հենց կազդի դրա վրա, որպեսզի դիմացինը ընկալի ձեզ ճիշտ։ Նաև լավատես կլինեք ձեր իսկ աշխատանքի նկատմամբ եւ դա երջանկություն կբերի եւ ձեզ, եւ ձեր ընկերներին, եւ ձեր ընտանիքին։ Այսօր կատարյալ ժամանակն է, որպեսզի դուք ձեր ընտանիքի հետ որևիցե կարճ ճամփորդության գնաք։ Եվ պլանավորեք կարևոր ցանկացած բան առավոտյան ժամը 9:15-ից մինչև 11:00-ն։ Եվ ձեր համար հաջողակ գույնը դա սպիտակն է։ Կամ կարող եք կրել սպիտակ երանգ, ինչ որ մի բան կամ պահել ձեզ մոտ որևիցե դետալ սպիտակ գույնի։ Սիրային առումով այսօր ձեր ռոմանտիկ կյանքը ծաղկում է եւ լիովին վայելում եք ձեր նոր գտած սերը։ Այսօր շատ դուրս եկեք ձեր զուգընկերոջ հետ, ձեր ամուսնու կնոջ հետ, բացօթյա որևիցե տեղ կամ գնացեք կինո։ Ինչ էլ որ անեք միասին, միևնույնն է, կատարյալ կլինի եւ շատ դրական։ Լիցքեր ձեզ կտա։ Նաև կարող եք ծանոթացնել ձեր ընտանիքի հետ ձեր սիրելիին։ Այսօր ձեր կարիերայում կարող է մի փոքր սահմանափակումներ լինեն եւ մի հուսահատվեք, եթե ձեր գաղափարները եւ այն ինչ որ դուք մտածում եք, մեծ ակնկալիքներ չեն տալիս ձեզ, չեն համապատասխանում այն ծրագրին, որով որ դուք աշխատում եք։ Միգուցե այնպեսի մի բան եք առաջարկել, որ այդ աշխատանքի համար չէ։ Սրանք ժամանակավոր խոչընդոտներ են եւ ժամանակի ընթացքում կանցնեն։ Մի մտածեք։ Ձեր աշխատասիրությունն ու հաստատակամ լինելը ձեզ շատ հեռու կտանեն ձեր կարիերայի ոլորտում։ Եվ դուք կկարողանաք ժամանակի ընթացքում հասնել ձեր այն կարգին, որը որ դուք ձգտում եք։ Ֆինանսական առումով պետք է անպայման նոր բաներ մտցնեք ձեր բիզնեսի մեջ, ձեր գործունեության մեջ, այն ինչ որ դուք անում եք։ Ցանկացած բան, եթե թեկուզ ինտերնետով եք որևիցե մի բան վաճառում։ Պետք է մի փոքր շատ ջանքեր գործադրեք եւ նոր ծրագրեր մտցնեք, նոր ինչ-որ բաներ անեք։ Ձեր ֆինանսական հաջողությունը կախված կլինի հենց ձեր իսկ որոշումներից։ Եվ թույլ մի տվեք, որպեսզի ուրիշները ազդեն ձեր որոշումների վրա եւ մի ընկեք իրենց ազդեցության տակ։ Վստահեք միայն ձեր ինտուիցիային եւ ձեր մտքերին։ Եվ եթե ճիշտ իրականացնեք, ապա հաջողության կհասնեք եւ լավ արդյունքներ կունենաք։ Առողջության հետ կապված ինչ էլ որ թեկուզ լսեք, ինչ էլ որ լինի ձեր շուրջը բացասական, դուք մի ընկեք ստրեսի մեջ։ Սառը գլխով եղեք, սառը մնացեք, ավելորդ լարվածություններ մի վերցրեք ձեր վրա։ Ամեն ինչ չի, որ մարդկանցից է կախված կամ հենց անմիջապես ձեզանից պետք է կախված լինի։ Ինչ էլ որ լինի, ինչ էլ որ լսեք, միևնույն է, սառը գլխով դատեք։
Ովքեր սիրում են յոգայով զբաղվել, ապա կարեք մի փոքր յոգա անել, հա, յոգայով զբաղվել, որպեսզի հանգստանաք։ Հարգելի գույսեր, այսօր կարող եք լինել վճռական եւ ոգեշնչված։ Եթե հանկարծ օրվա ընթացքում էլ ինչ-որ մի սխալներ կլինեն, սխալներ կանեք, ապա այդքան ուշադրություն մի դարձրեք դրան, որովհետեւ կարող է օրվա վերջում արդեն վստահության պակաս ունենաք ձեր իսկ սխալներից։ Այսօր հիանալի օր է, որպեսզի առաջընթաց լինի ձեզ մոտ։ Այնինչ որ աշխատում եք, այնինչ որ անում եք, հիանալի օր է եւ կարող եք առաջ գնալ։ Դուք հստակ կիմանաք, թե ինչ պետք է անել, ինչ եք ուզում անել, որպեսզի գնաք հասնեք այնտեղ, որտեղ որ դուք ցանկանում եք։ Դե համար ամեն մի չնչին սխալ պետք չէ այդպես արձագանքել եւ ձեզ մեղադրել ինչ որ նման հարցում։ Ժամը 15-ից մինչև 17-ը ընկած ժամանակահատվածը ձեզ համար շատ բարենպաստ է, որովհետեւ գործեր անելու համար եւ երջանիկ գույնը դա կարմիրն է։ Կարող եք ցանկացած իր կրել ձեզ վրա։ Բավականին շատ մարդկանց գույնն է կարմիրը։ Սիրային առումով այսօր հնարավոր է ոմանք գնան ժամադրության եւ կզգաք, որ տվյալ անձնավորությունը կհավանեք, ում հետ որ հանդիպեք, ձեզ հաճելի կլինի։ Միասին շատ ջերմ կլինեք եւ ոմանք էլ նաեւ կարող են պարել միասին։ Քանի որ դուք միշտ մտածում եք, որ սիրավեպ անհնարին է, սեր նոր սեր անհնարին է, ապա ուղղակի վայելեք, վայելեք ձեր այս հնարավորությունը։ Ձեր ճիշտ մարդկանց հետ շփման այդ հմտությունները, ինքնավստահությունը եւ ձեր իսկ հաճելի անհատականությունը կօգնեն ձեզ, որ դուք հնարավորություն ունենաք ճիշտ դրսևորելու ձեր հմտությունները ձեր իսկ աշխատավայրում։ Համենայն դեպս դուք պետք է շատ աշխատեք, ոչ միայն ինքներդ ձեզ ապացուցելու, այլ նաև նպատակներին հասնելու համար։ Եղեք մի քիչ ավելի ճկուն եւ ամեն ինչ արեք շատ արագ։ Դա կզարմացնի նաև ձեր իսկ տնորենին։ Եվ իր աչքին կբարձրանաք։ Ֆինանսական առումով, եթե ունեք ունակություններ ստեղծագործելու, ապա դա ձեզ հաջողություն կբերի ֆինանսական ոլորտում։ Եթե գործընկերներ ունեք կամ այնպիսի մարդիկ, ումից որ կարող եք ինչ-որ մի բան, ինչ-որ մի գաղափար, իդեա իմանալ, որոնք որ իրենք փորձառու են, ապա դա ձեզ համար լրացուցիչ օգնություն կլինի նաև։ Եկուս մտքով ինչ-որ մի բան ասեն ձեզ, դա ձեր գործունեության մեջ լավ կլինի, որ օգտագործեք։ Ովքեր որ սիրում են գրել, գրողներ են, ապա ձեզ համար շատ հիանալի կլինի բավականին ծրագրեր կունենաք իրականացնելու համար։ Ցանկացած ֆինանսական հնարավորություն, որ այսօր ձեզ կտրվի, օգտագործեք այդ շանսը։ Իսկ ոմանց էլ այսօր հնարավորություն կտրվի ցուցադրելու իրենց տաղանդը։ Եվ ովքեր որ աշխատում են հասարակության հետ, ապա ձեզ համար իդեալական օր է։ Առողջության հետ կապված կարող է մի փոքր գլխացավեր ունենաք եւ էներգիա մի փոքր ցածր լինի։ Մի քիչ զգուշ եղեք, որպեսզի հիվանդություններ միանգամից ձեռք չբերեք։ Ցանկացած ստրես, եթե դուք մի փոքր թեթև մտածեք, թեթև նայեք դրան, ապա ոչ մի գլխացավ չի առաջանա ձեզ մոտ։ Եվ եթե սիրում եք յոգայով զբաղվել, ապա զբաղվեք, դա մի փոքր ստրեսը կթուլացնի։ Հարգելի կշարքներ, ինչպես որ ես տեսնում եմ արդեն մի քանի օր է, որոշ խնդիրներ կան ձեր կյանքում, ինչ որ բաների մեջ եք գտնվում։ Եղեք մի փոքր ավելի իմաստուն եւ ձեր ինտուիցիան ավելի շատ ուժեղացրեք։ Ձեր ինտուիցիան հավատալով դուք շատ հարցերի լուծումներ կգտնեք։ Եղեք համարցակ եւ գնացեք արեք այն, ինչը որ ձեզ համար ճիշտ է։ Այսօր կարող եք կրել սպիտակ երանգը, դա ձեզ խաղաղություն եւ պարզություն կբերի։ Նաեւ կարող եք որևիցե իր պահել ձեզ մոտ սպիտակ երանգի։ Եվ առավոտյան ժամը 9:30-ից մինչեւ 11:45 ռոպեն ձեզ համար հաջողակ ժամանակն է։ Սիրային առումով այսօր զույգերը, ամուսինները կարող կզգաք, որ խաղաղեք եւ ամեն ինչ կայուն է ձեզ մոտ։ Գոհեք ձեր հարաբերություններից, այդ ներկավիճակից շատ գոհ կլինեք։ Վայելեք այս երանության օրերը, քանի որ դրանք հավերժ չեն տևում։ Ոմանք, ովքեր միայնակ են, կարող են իրենց ուղղընկերոջ հետ հանդիպել, ռոմանտիկ հանդիպում ունենալ։ Զբոսնեք, այգում, որևիցե միտեղ գնացեք եւ ժամանակ անցկացրեք իրար հետ։ Աշխատանքում կլինեք շատ ակտիվ, շատ աշխույժ, եւ դա ձեզ հաջողություն կբերի, այսինքն կկարողանաք գործերը ավելի արագ անել։ Ոմանք կարող են պաշտոն ստանալ իրենց ջանքերի շնորհիվ։ Եղեք դրական, օգտագործեք այդ ձեր դրական բնավորության գծերը ձեր կարիերայի հարցում, այդ այնտեղ որտեղ որ աշխատում եք, ձեզ շատ կօգնի։ Դուք այնքան շատ բան ունեք առաջարկելու ձեր տնորինությանը։ Եվ եթե դա ցույց տաք եւ ասեք ձեր տնորինությանը եւ նաեւ ձեր
գործընկերներին, թե ինչպես պետք է դա անել եւ հա ինչ որ դուք ունեք առաջարկելու, ապա դուք ինքներդ բարձրունքի կհասնեք։ Ֆինանսական առումով կունենաք որոշակի դրամական շահույթ։ Բավականին գումար կվաստակեք այսօր։ Վայելեք այս ժամանակը։ Դուք վաստակել եք սա։ Առողջության հետ կապված մի փոքր անհանգիստ եք եւ ավելի շատ չեք մտածի այդքան առողջության մասին, ուղղակի ներքին անհանգստություն կարող ունենաք։ Եվ եթե առողջության հետ կապված որևիցե անհանգստություններ կան, ապա անպայման գնացեք բժշկի եւ լուծեք հենց խնդրի արմատը։ Եթե անգամ տրամադրության փոփոխություններ ունենաք, դա լուրջ չի, ինչ որ լուրջ բաների հետևանք չի։ Դա կարող է մի փոքր ձեզ անհանգստացնել եւ նաեւ ձեր շրջապատող մարդկանց։ Մի փոքր հանգստացեք, տրամադրեք ինքներդ ձեզ եւ որպեսզի պարզեք, թե որտեղից է գալիս այդ տրամադրության փոփոխությունները, որոնք որ այդքան անիմաստ են։ Հարգելի կարիչներ, այսօր հիանալի օր է մտերիմների հետ հարաբերությունները կարգավորելու եւ ամրապնդելու համար։ Այսօր անցկացրեք ձեր ընտանիքի հետ, վայելեք իրենց ներկայությունը եւ դրական աուրա ստեղծեք ձեր շրջապատում։ Նաեւ ձեր կյանք դրականը կգա։ Եթե ունեք ընտանեկան որևիցե միջոցառում, ապա մասնակցեք եւ նաեւ հանգստացեք։ Դուք պետք է որոշ ժամանակ հատկացնեք հենց նրա համար, որպեսզի վայելեք ձեր կյանքը ընտանիքի եւ ընկերների հետ միասին։ Լուսնի, այս դիրքը կարող է մի փոքր ձեզ առողջական խնդիրներ ստեղծել։ Հետևեք ձեր առողջությանը, հոգ տարեք ձեր առողջության մասին։ Առավոտյան ժամը 11-ից մինչև 12-ը ձեզ համար հաջողակ ժամանակ է, որպեսզի որևիցե գործեր անեք, եւ իհարկե կարող եք հագնել սպիտակ գույնը, որպեսզի դրական տրամադրություն ունենաք։ Սիրային առումով այսօր ինչ որ մի առաջարկ կստանաք, որը երևի թե մտածում եք, բայց չեք սպասում, կստանաք այդ առաջարկը այսօր։ Դա կարող է լինել մի քիչ անսպասելի, այնպիսի ձևով, որ զարմանալի կլինի ձեզ համար, նաև ռոմանտիկ։ Կո սիրո խոստովանություն են անում կամ ամուսնության առաջարկ են անում այդպես հետաքրքիր ձևերով։ Բայց մտածեք, որ արդյոք դուք ճիշտ պատասխան եք տալիս իրենց, այնպես որ եւ իհարկե զարմացեք կոնը, եթե այդպես կլինի։ Կարիերայի հետ կապված այսօր մի փոքր այսպես կմտածեք, թե այ օրինակ ուր եմ հասել, ինչերի միջով եմ հասել, որ եկել հասել եմ այստեղ, այս դիրքին։ Նման թե ընդհանրապես կմտածեք նաեւ, թե ինչ է ձեզ սպասվում դեռ առջևում ձեր ճանապարհի, հա, ինչ կա։ Բայց ավելի շատ ոնց որ կխորեք, կմտածեք ձեր իսկ անցած ուղին, այն ինչը որ անցել եք։ Դա նաև ձեզ կօգնի, որպեսզի դուք ավելի առաջ գնաք, այսինքն հասել եք այն կետին, որին ուզում էիք, թե դեռևի տեղ կա պայքարելու կամ գնալու համար։ Ֆինանսական առումով այսօր բավականին լավ կպլանավորեք ձեր նախագծերը, աշխատավայրում ինչ որ շատ փայլուն մի հատ իդեա կունենաք, որը որ կարող եք կյանքի կոչել եւ ձեր ձեզ ֆինանսական օգուտներ դա կբերի։ Եվ իհարկե, եթե պետք է ինչ-որ մի ռիսկային ներդրումներ անեք, ապա եւս մի լավ մտածեք, որ ճիշտ արդյոք որ այդ ռիսկը, հա, արժե ռիսկի գնալ։ Դա եթե մտածում եք, որ ինքը շատ արագ ձեզ արդյունքներ կբերի, այդքան չէ։ Դուք պետք է նայեք նրան, որ եթե ինչ-որ մի ներդրում եք անում, պետք է վստահ լինեք, որ դա մի փոքր երկարաժամկետ է ձեզ համար եւ կարող է նաեւ արդյունքներն էլ մի փոքր ուշ տեսնեք։ Ամենայն դեպս ձեր ռիսկը վնասդով առաջ շարժվեք ձեր 6-4 զգայրանով։ Եվ իհարկե առողջությունը մի փոքր, ինչպես որ ասացի, կարող է շատ ստրես լինել եւ դա բացասաբար կարող է ազդել ձեր առողջության վրա։ Կարող է զգաք, որ մի քիչ շատ գեր ծանրաբեռնվեցիք ձեր աշխատանքի վայրում, ձեր գործերում։ Մի փոքր թույլացրեք ձեր լարվածությունը եւ մի քիչ ավելի շատ քնեք կամ շուտ քնեք կամ երկար քնեք։ Հանգստացրեք եւ ձեր մարմինը եւ ձեր միտքը եւ վաղը սկսեք արդեն թարմացած ուղեղով աշխատել։ Հանգստացեք, այսօր դուք ձեզ հանգստացրեք։ Ինչքան կարող եք հանգստացեք եւ երկար քնեք։ Հարգելի աղեղնավորներ, դուք կարող այսօր մի փոքր շատ այստեղ ընկերների հետ սուրճ խմել, այստեղ ինչ որ մի բան անել, մի քիչ շատ կլինեն ձեր աշխուժությունը, հա, այստեղ այնտեղ կարող եք երեկոյան գնալ պարել, կարող եք այստեղ ընկերների հետ սուրճ խմել, այնտեղ ինչ որ մեկի հետ ընթրիք անել, նաև կարող եք զբաղվել հասարակական գործունեությամբ։ Ձեզ համար դա հիանալի ժամանակ է, դա ձեզ կստիպի որպեսզի մոռանաք ձեր այս վերջին օրերի ստրեսի մասին։
Ավելի շատ ասրեք ձեր կապերը, մարդկանց հետ ավելի շատ ծանոթացեք և զվարճացեք։ Սպիտակ գույնը այսօր ձեզ դրական էներգիա կտամ և իհարկե ժամը 16-ից մինչև 17-ը ձեզ համար հաջողակ ժամանակ է, որպեսզի ինչ-որ մի գործունեություն անեք։ Եթե դուք ինչ-որ մեկի հետ շփվում եք, ապա այսօր հիանալի կլինի և հնարավորություն կունենաք ձեզ սիրելիի հետ առանձնահատուկ և ռոմանտիկ պահեր անցկացնեք։ Նաև ձեր ամուսնու և կնոջ հետ պարտադիր չի ընկերներ լինեք, որպեսզի ռոմանտիկ պահեր անցկացնեք։ Կարող եք նաև նվերներ ստանալ։ Եթե մինչև այսօր ոչ մի նման ինչ-որ առանձնահատուկ բան չեք պլանավորել, ապա հիմա այսօր ճիշտ ժամանակն է, ինչ-որ մի բան արեք և զարմացրեք ձեր զուգընկերոջը։ Կարիերայի հետ կապված, եթե աշխատում եք իհարկե, մի փոքր ավելի հետաքրքրված կլինեք ձեր աշխատանքով և ավելի շատ ջանք կներդնեք այդ աշխատանքի մեջ։ Եվ որը հիմա որ դուք աշխատում եք։ Եվ կստանաք իհարկե այդ ջանքերի արդյունքները, կգնահատվեք։ Եվ ձեր աշխատանքում ինչ-որ մի յուրահատուկ բաներ մտցրեք, ստեղծագործեք, որովհետև նոր ձևերով սկսեք աշխատել։ Դուք ամեն մի խնդիր ավելի հեշտությամբ եք ըմբռնում և դա ձեզ ձեր աշխատանքում ձեզ հաջողություն է բերում։ Կարողանում եք հաջողության հասնել դրանով։ Միշտ փորձեք դիտարկել հարցի նաև բոլոր կողմերը, մյուս կողմն էլ։ Եվ եթե ձեր ում հետ որ դուք աշխատում եք, իրենք ձեզ ինչ-որ առաջարկներ կանեն, ապա ընդունեք, փորձեք դա անեք և ձեզ հաջողություն դա կբերի։ Հիանալի օր է բիզնեսի համար, ովքեր որ վաճառքով են զբաղվում, ապա շատ կլինեն վաճառք և ինչպես որ ասում են, ոտքի վրա ձեզ կարող է պահել և որ միշտ անընդհատ վաճառք, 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 դա հիանալի է։ Եվ օրվա վերջում թե կզգաք, թե որքան եք հոգնած, միևնույն է, պետք է երախտապարտ լինեք այդ արդյունքներին, ինչ որ դուք ունեք։ Ֆինանսական օգուտների մասին է խոսքը։ Այդ ամենը ձերից քրտնաջան աշխատանքի շնորհիվ եք դուք հասնելու դրան։ Եվ ովքեր որ աշխատակիցներ նաև ունեն իրենց բիզնեսում գործունեության մեջ, ապա նրանք էլ ձեզ կօգնեն, որպեսզի դուք հասնեք ձեր նպատակներին և բավականին շատ շահույթ ստանալ։ Միայն դա կարող է ձեզ ստրես բերել, իհարկե, հա, ստրեսի մեջ է նաև լարվածության մեջ կարող եք լինել, բնական այդքան աշխատանքը։ Մի փոքր դուք ինքներդ ձեզ փորձեք այդ լարվածությունը հանգստացնել ձեր միջից, որպեսզի առողջ լինեք, հա, ֆիզիկապես ավելի առողջ զգաք ձեզ։ Հարգելի այդեղջյուրներ, այսօր մի փոքր ինքնավստահ կլինեք և շատ ուրախ։ Դա ձեզ կօգնի, որպեսզի լուծեք բոլոր բարդ խնդիրները, որոնք որ ձեզ համար ստրեսի աղբյուր էին դարձել, որոնք որ ձեզ անհանգստացնում էին։ Արդեն իսկ ոնց որ այդ ամենը կարող եք լուծել և ավարտին հասցնեք։ Եթե ամեն ինչին մոտենաք տրամաբանորեն, ապա կկարողանաք ամենադժվար գործերը հեշտությամբ լուծել։ Օգտագործեք այս օրը հենց ձերիս կոգնին, որպեսզի ավարտեք այդ բոլոր խնդիրները։ Եվ պլանավորեք բոլոր ձեր կարևոր հանդիպումները կամ որևէ իրադարձություններ ժամը 14:30-ից մինչև 16:00-ն։ Եվ իհարկե երջանիկ գույնը ձեզ համար ծովային կանաչն է։ Սիրային առումով ձեր հարաբերությունները շատ արագ կընթանան, ովքեր որ միայնակ են, ովքեր որ նոր են սկսել շփվել, ովքեր որ ընտանիք են, դուք զգաք, որ այդ նոր հարաբերությունները շատ արագ են զարգանում, իսկ ովքեր որ միայնակ են, իրենք կարող են նաև ծանոթանալ որևիցե մեկի հետ։ Նաև դուք կարող եք զարմանալ, թե ձեր զուգընկերը ինչպես այդքան ավելի ջերմ ձեզ հետ, հա, և իր զգացմունքները մի տեսակ ուրիշ են այս կարճ ժամանակահատվածում, իհարկե, ովքեր որ նոր են հանդիպում, նոր են սկսել հանդիպել։ Իսկ ովքեր որ միայնակ են, հնարավոր է, որ այն մարդը, ում որ դուք ընկեր եք համարում, նա կարող է իր զգացմունքների մասին ձեզ ասել։ Դա կարող է ձեր մոտ սառեցնել ձեզ, հա, այդպես մի քիչ լուրջ մտածեք, և քանի որ այդ առաջարկը ի վերջո վատը չէ, վատը չէ ձեզ համար, լավ մտածեք։ Կարիերայի հետ կապված ընդունեք բոլոր այդ մարտահրավերները ձեր աշխատավայրում, որպեսի հաստատվեք որպես առաջատար ձեր գրասենյակում։ Եթե ձեր ինչ-որ մի աշխատանք սկսեք անտեսել այսօր, ապա ավելի շատ կարող է ձեր մոտ դա մեծացնել ձեր ծանրաբեռնվածությունը։ Եվ հետո արդեն մտավոր կսկսեք ճնշվել, որ արագ անեք, ավարտեք այդ գործը։ Ովքեր որ չեն սիրում լրացուցիչ աշխատանք, որը որ ասենք տնորենն է ձեզ բերում տալիս կողքից, ապա կարող եք մի փոքր նեղացնել ձեր տնորենին, եթե չեք սիրում անել դա։ Ձեր իսկ կենտրոնացվածությունն ու նվիրվածությունը կլինեն ձեր մասնագիտական հաջողության գրավականը այսօր։ Եվ իհարկե բարձր պահեք ձեր վստահությունը և կատարեք համարձակ ցանկացած աշխատանք։
Եվ ժամանակին ընդառաջ կարող եք գնալ դեպի հաջողություն։ Առողջության հետ կապված էստեղ կարող եմ ասել, որ դուք կարող եք ձեր ամբիցիաների եւ էմոցիաների շնորհիվ ինչ-որ մեկին կարող եք նեղացնել։ Ինչպես որ ասում են, զգուշ եղեք տրորելու ձեր ոտքը։ Կարող է այդ մարդու կարիքը հետո դուք էլի ունենաք։ Դե համար հարկավոր չէ կտրել ձեր իսկ եթե ինչ-որ մի բանով աջակցում է այդ ձեռքը։ Մարդկանց հետ այսօր եղեք չափազանց բարի եւ նուրբ, եթե կարող եք իհարկե։ Հարգելի ջրհոսներ, այսօր կարող եմ մի փոքր հուսահատվեք, որովհետեւ կարող է չհասնեք այն հաջողության, ինչը որ դուք ցանկանում եք, ինչ որ դուք անում եք, կարեք դա ոնց հաջողության չհասնեք։ Այս լուսնի դիրքը ազդում է ձեր վրա, որպեսզի դուք հենց ազատվեք նրանից, ինչը որ ձեզ խանգարում է, որ դուք առաջ գնաք։ Դրանք փոքր խոչընդոտներ են, որոնք որ մեր կյանքի մի մասն են, այնպես որ մի անհանգստացեք դրանց մասին, այն իրանք ինչքան որ դուք դրական լինեք եւ համբերատար, այնքան դա ձեզ կօգնի հաղթահարել յուրաքանչյուր խոչընդոտ։ Ձեզ համար ավելի բարենպաստ ժամանակն է դա 15:30-ը մինչև ժամը 17:00-ն։ Եվ իհարկե փորձեք այսօր բաց կանաչ գույն ոչինչ չկրել ձեզ վրա, ոչինչ չպահել ձեզ մոտ։ Մնացած գույները կարող եք կրել։ Սիրային առումով հիանալի օր է, նաև հուզիչ օր։ Ձեր սիրելին կարող է ձեզ երջանկության պահեր պարգևել եւ իհարկե կարող է սեր խոստովանել շատ հետաքրքիր ձևով։ Դուք իրար շատ եք վստահում, ոնց որ տալիս եք այն, ինչը որ ստանում եք։ Կարիերայի հետ կապված ժամանակներ են լինում, եւ դուք ինչ որ մի բան անում եք շատ խելացիորեն, ստեղծագործությամբ նաեւ, հնարամիտ ձևով, եւ կայուն եք լինում ձեր իսկ կարիերայի ոլորտում։ Հենց սա այդ օրերից մեկն է, որ էլի պետք է այդպիսին լինեք։ Եթե այսօր էլի կունենաք նման ցանկություն, որ այդպիսին լինեք, ապա գնացեք դա։ Դա եւ ձեզ հնարավորություն տվեք, որպեսզի բաց թողնեք, հա դա անեք դա, մի խոսքով։ Դուք դա բնազդով եք անում։ Արեք եւ դա ձեզ հաջողություն կբերի։ Ֆինանսական առումով, եթե դուք բիզնես ունեք, ապա եթե մտածում եք գործընկեր վերցնելու կամ ինչ-որ մեկի հետ գործընկերություն անելու համար, հա, գործընկեր գտնելու, ապա հիմա ճիշտ ժամանակն է։ Եվ փոքր վերահսկեք նաև ձեր ծախսերը։ Ձեր այդ ամբողջ ֆինանսական հարցերը նաև ազդում են ձեր տան բոլոր անդամների վրա։ Մի վախեցեք խնդրել ձեր գործընկերոջից, որպեսզի ինչ-որ մի խորհուրդ ինքը տա ձեզ եւ ինչ-որ մի ներդրումներ անի։ Պետք է թիմով անեք, եթե իհարկե ցանկանում եք ունենալ գործընկեր։ Եթե ոչ, արդեն այդ ամենը պետք է միայնակ անեք։ Առողջության հետ կապված կարող է մի փոքր լարվածություններ լինեն այսօր։ Եվ փորձեք զսպել ձեր ցանկացած զայրույթ այսօր։ Ձեր տրամադրությունը միշտ բարձր պահեք։ Ինչպես որ ասում են, նաև դունչը պահեք բարձր ընդամենը։ Հարգելի ձկներ, այսօր դուք դրական էներգիայով լցված կլինեք։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա շատ գրավիչ առաջարկներ կստանաք եւ լավ շահույթ ստանալու առաջարկ կամ հնարավորություն կունենաք։ Միայն այդ առաջարկը պետք է շատ արագ եւ ճիշտ մտածված պատասխան տաք։ Պետք է երկար մտածեք, այսինքն ոչ թե ինքը երկար, այլ երկարաժամկետ, հա, հետագան, ապագան պետք է մտածեք։ Այսօր ձեր ֆինանսական վիճակն աստիճանաբար կբարելավի փոքր վերելքներով եւ վայրաճկներով, այդպես ծախսեր կանեք եւ գումար կգա, ծախսեր կանեք։ Անձնական կյանքը այսօր ձեր զուգընկերը, ձեր ամուսինակինը կլինեն ձեզ հետ շատ ջերմ։ Փորձեք ավելի շատ ժամանակ անցկացնել ձեր ընտանիքի անդամների հետ։ Կանաչ գույնը ձեզ համար ամենաերջանիկ գույնն է այսօր, որից է իր կարող եք կրել ձեզ վրա կամ ինչ-որ դետալ։ Եվ ձեր բարենպաստ ժամն է դա 17:30-ից մինչև 19:00։ Սիրային հարցերով այսօր կարող են ձեզ հրավիրել որովհետև ֆիլմ դիտելու եւ նաեւ դուրս գալու, ման գալու։ Բավականին լավ տրամադրություն ունեք։ Եվ ձեր ռոմանտիկ կյանքը, ասես, դանդաղ, բայց առաջ է գնում։ Այսօրը բավականին երկար կհիշեք։ Սա հիշվող օրերից մեկն է, ոչ թե ինչ-որ մի հաջողակ ինչ-որ պահերի համար, այլ այն փոքր ուրախությունները, որը որ անցկացրել եք ձեր սիրելիի հետ միասին։
Ովքեր որ աշխատում են աշխատանքի ընթացքում, դուք պետք է վերահսկեք ձեր զգացմունքները, քանի որ անգիտակցաբար կարող եք սխալ որոշումներ կայացնել եւ այդու սխալներ անեք շատ։ Քրտնաջան աշխատեք, ովքեր որ աշխատում են մեկ այլ մարդկանց մոտ, որպեսզի ձեր տնօրենը արդարացնեք ձեր տնօրենի սպասելիքները։ Եթե դուք այդպես անկեղծ եւ վճռական եք եւ ձեր մասնագիտական ոլորտում, ապա հենց սա ձեր իսկ օրն է։ Ովքեր որ զբաղվում են, ահա, համակարգչային մասնագետներ եք, ապա ձեզ համար հիանալի օր է այսօր։ Ովքեր որ բիզնես ունեն, ֆինանսական այդպես առումով, հա, գործընկերներ նաև ունեք, մի մտեք այսօր գործընկերների հարաբերությունների մեջ։ Մոլորակների դիրքը այդքան է լավը չեն ձեզ համար։ Դա ձեզ ավելի շատ վնաս կբերի, քան օգուտ, եւ նաեւ կարող չասնել ձեր բիզնեսը։ Եվ եթե դուք ցանկանում եք փակել ձեր բիզնեսը, ավարտել ձեր բիզնեսը ձեր հայրենիքում, այնտեղ որտեղ որ բնակվում եք, եւ սկսեք մեկ այլտեղ, երկար մտածեք դրա մասին։ Կարող է այնտեղ որտեղ որ ուզում եք սկսել, այդքան էլ բարենպաստ չլինի ձեզ համար։ Խուսափեք այս օրը որևէ լուրջ փոփոխություններ կատարելու համար եւ սպասեք որոշ ժամանակ։ Առողջության հետ կապված մի փոքր կարող է դժվարություններ ունենաք հստակ արտահայտվելու մեջ։ Կարող եք շփոթմունքների մեջ լինել, ինչ-որ շփոթված լինել եւ չկարողանաք ճիշտ արտահայտել այն, ինչ որ դուք ուզում եք։ Պահպանեք ստրեսի, հա, այդ որպեսի ավելի չշատանա ձեզ մոտ, կարող եք յոգայով զբաղվել, նաեւ եթե դա ձեզ հանգստացնում է։ Մի փոքր կարող է հիասթափություններ ունենաք այսօր եւ չարժե դրանց այդքան տեղի տալ։ Հա, փորձեք հրաժարվել նման բաներ մտածելուց կամ այդ այն, ինչ որ ձեզ հիասթափեցնում է, ուրիշ կերպ նայեք դրան ընդհանրապես։ Այսքանը, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։